İnç rəzmavarlıcan pəkdənalı xoruş tələb. Մենք հիմա մշակում ենք այդ ռազմավարությունը։ Ըստ էության մեր դաշինքը այս 3 տարվա ընթացքում եւ ոչ դաշնակցությունը, ոչ վերացնող Հայաստանը ներկա չի եղել խորհրդարանում, բայց դաշնակցությունը ունի երկարատև խորհրդարանական փորձ աշխատելու։ Մենք կմշակենք այդ ռազմավարությունը եւ մոտակա ժամանակներին նաեւ կներկայացնենք հանրությանը։ Բայց միանշանակ մեկ բան կարող եմ ասել, որ մեր պայքարը շատ ավելի ուժգին է դառնալու, շատ ավելի ուժգին։ Եվ խորհրդարանական ցակները հնարավորություն են տալու շատ ավելի ակտիվ խորանալ մի շարք այլ ուղղություններով։ Առաջին այդ ամբիոնն է, համար մեկ ամբիոնն է երկրի, որը հնարավորություն է տալու վերհանել եւ շատ ավելի մեծ հնարավորություններով վերհանել ներկա խնդիրները։ Դուք կտեսնեք, թե ինչպիսի կոռուպցիոն գործարքների մեջ է խրված այս իշխանությունը, հատկապես գնումների գործընթացներում եւ մի շարք այլ ոլորտներում, բայց մենք լրացիչ լծակներ ենք ստանալու քաղաքական պայքարի համար։ Ես մեկ հավելում եմ անեմ, պարոն Քոչարյան, այս խորհրդարանը այս տեսքով որքանով է գործունակ, այսինքն առաջիկայում 6 ամիս հետո, 1 տարի հետո կլինեն արտահերթ խորհրդանական ընտրություններ, թե մենք կգնանք միջև վերջ։ Շնորհակալություն։ Չեմ ուզում կանխատեսումներ անեմ, բայց ես արդեն իմ ելույթի մեջ ասացի, որ եթե այս իշխանությունը շարունակի աշխատել նույն ոճով եւ իրենց նպատակադրությունը լինի նույնը, ինչ իրենք անում էին այս 3 տարվա ընթացքում, ամեն ինչ բերելու է նոր արտահերթ ընտրությունների։ Իրենց այդ ոճը բերեց Ղարաբաղի կորուստի, բերեց ներքաղաքական ճգնաժամի եւ տնտեսական ճգնաժամի, հենց այդ ոճը։ Եվ երեկվա իրենց հայտարարություններից եւ ելույթներից եզրակացությունս մեկն է՝ շարունակելու են աշխատել նույն ոճով։ Եթե կարելի առաջի հարցի հետ կապված ավելացնեմ, մեր մտածումներին որևէ բան չի փոխվել։ Մենք շարունակում ենք պնդել, որ այս իշխանության վերարտադրությունը աղետի է բերելու մեր երկրին, եւ մենք բոլոր հնարավոր միջոցներով եւ գործիքակազմով պայքարելու ենք այս իշխանության դեմ։ Կլինի դա խորհրդարանում, խորհրդարանից դուրս, այսպես ասած, օդում, ջրում, թե ցամաքում, բոլոր հնարավոր միջոցներով, իբրև երկրորդ ընդդիմադիր խոշոր բլոկ, ամեն ինչ անելու ենք եւ պայքարելու ենք այս իշխանության դեմ։ Իդեպ մի բան, 18 թվականին իրենք ունեցել են հնարավորություն այդ սիրո համերաշխության, այդ լոզունգի տակ իսկապես միավորել ժողովրդին եւ լրիվ այլ ուղությամբ տանել Հայաստանը։ Բայց իրենք երևի իրենց այս ԴՆԿ-ից ելնելով, թե ոնց այդ չարությունից չկարողացան ազատվել եւ երկիրը տարան լրիվ այլ ուղությամբ։